Հայկական շոու-բիզնեսի ներկայացուցիչներից ոմանք կարողացել են հաղթահարել ծանր հիվանդություններ ու իրենց տարբեր հարցազրույցներում անկեղծ խոսում են իրենց կյանքի այդ ծանր փուլի մասին, փորձելով դրանով օգնել և հուսադրել բոլոր նրանց, ովքեր տարապում են նույն հիվանդությամբ։ Տարիներ առաջ Ելակյատ բլոգը ներկայացրել էր այն հայտիներին, որոնց մոտ հայտնաբերվել էր քաղցկեղ հիվանդություն, բայց դեռ ոմանք չէին կարողացել հաղթահարել այդ հիվանդությունը։ Իսկ այսօր Ամլետի կետեմը ներկայացնում է հայկական շոու-բիզնեսի այն կին ներկայացուցիչներին, ովքեր տարապել են ծանր հիվանդությամբ, սակայն չեն հուսալքվել, պայքարել են իրենց կյանքի համար և կարողացել են հաղթահարել այդ հիվանդությունը։ Լրագրող Անի Քոչարը, ով տարիներ շարունակ բնակվում էր Գերմանիայում, արյան քաղցկեղ ուներ։ Այս մասին Անին իր Facebook-յան էջում գրառում էր արել, խնդրելով իրեն բացակաչը դնել։ Անին բավականին երկար ժամանակ հիվանդանոցային բուժում էր ստանում, քիմիոթերապիաներ էր ստանում, ինչը բավականին դժվար էր մոդելի համար։ Կային օրեր, երբ ես բաժակն անգամ բարձրացնել չէի կարողանում, մի կում անել չէի կարողանում, և ի վերջո ուտել և խմել չէի կարողանում։ Այդ պահին կարծում ես, թե ամենն անդարձ է։ Եղել են օրեր, որ զգում էի պարզապես սիրտս բաբախում է, ուղակի ողջը։ Խոստովանել է Անին, նշելով, որ իրեն ապրելու ուժեր տալիս իր որդին։ Նրա համար կյանքի կռիվ էի տալիս, նրան մենակ թողնելու մտքից ավելի շուտ կմեռնեի, քան հիվանդությունից։ Անի խոսքով բժիշկներն իրեն ասել են, որ իր ախտորոշմամբ հիվանդները չեն ապրում, սակայն կյանքի հանդեպ մեծերն ու Աստծո հանդեպ հավատն օգնեցին Անին երկարատև բուժումից հետո հաղթահարել այդ հիվանդությունը։ Հավելենք, որ Հայաստան վերադառնալուց հետո Անին գիրք էր գրել իր հիվանդության և այն հաղթահարելու մասին։ Հանց նվել չկա վերնագրով։ Գիրքը քաղցկեղի մասին չէ, այլ կյանքը շատ սիրելու, մեծ հավատով պայքարելու և երբեք չհանձնվելու մասին է։ Չհանձնվել անգամ այն պահին, երբ թվում է, թե ամեն ինչ ավարտված է, երբ չգիտես, եւս մեկ լուսաբաց կդիմավորես, թե ոչ։ Այս գիրքը ներարկելու է ապրելու շատ մեծ ցանկություն, անսասան հավատ և կյանքի ամեն ռոպեն գնահատելու մղում, հարցազրույցներից մեկում ասել էր Անի Քոչարը։ Երկչուհի Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստ Սյուզան Մալկալյանը եւս չի սիրում խոսել իր հիվանդության մասին։ Երկչուհին իր հիվանդությունը պարզապես համարել է չարաբաստիկ, խոստովանելով, որ ինքը շատ դժվար է ենթարկվում վերջնական բուժման։ Անակնկալ ձևով ինձ մոտ բավականին լուրջ հիվանդություն հայտնաբերվեց, և Աստծուն եմ շնորհակալ և ճակատագրին և առաջին հերթին իմ դստերը, որովհետև Սիրուշոն ինձ ուղղակի ստիպողաբար ուղարկում էր բժշկի։ Եթե այդ քայլը չլիներ, կարող է շատ բարդություններ լիներ, բայց փառք Աստծո ամեն ինչ բարեհաջող ավարտվեց, հարցազրույցներից մեկում խոստովանել է երկչուհին։ Երկչուհին նառայի ծանր հիվանդության մասին միայն վերջերս են կիմացել։ Երկչուհու մոտ նույնպես քաղցկեղ էր ախտորոշվել։ Ավելին, բժիշկներն անգամ հույս չէին տվել, քանի որ մետաստազներն արդեն տարածված են եղել։ Այդ հիվանդությունը ոչ մեկից ոչինչ չի հարցնում, պարզապես չպետք է հուսահատվես։ Այդ ժամանակ, երբ ընկերուհիները զանգում էին, ասում էի ինձ, ոչինչ պետք չէ, միայն աղոթեք։ Այդ էներգիան շատ կարևոր է, հասկանում ես, որ մենակ չես, քեզ սիրող մարդիկ կան։ Ամենակարևորը չհուսահատվելն է, պետք է ապրել ուրիշ ոչինչ։ Եթե հուսահատվես, նշանակում է, որ դու քո մահն ես ստորագրում ու ամեն ինչ կվերջանա։ Երբեք չեմ մտածել, Աստված, ինչի ես։ Երկչուհին նշել էր, որ շատ կուզեր ար այնպիսի հաղորդումներ լինեին, որոնց ժամանակ քաղցկեղ հաղթահարած մարդիկ կպատմեն իրենց ապրումների, անցած ճանապարհների մասին, քանի որ նման հիվանդությամբ տարապող մարդիկ պետք է իմանան, որ իրենք մենակ չեն։ Տարիներ առաջ կյանքի համար պայքարում էր նաև Հ2 հեռուստաընկերության հեռուստամեկնաբան Գայանե Փայտյանը։ Վերջինս պարբերաբար գրառում էր անում ծանր հիվանդության այն հաղթահարելու և կյանքը վերարժևորելու մասին։ Նա իր Facebook-յան էջում գրառում էր կատարել, որում նշել էր, որ վերածնվել է, հաղթահարելով իր առողջական խնդիրները և խնդրել մարդկանց շարունակել աղոթել իր վիրահատության բարհաջող ելքի ու շուտ ապաքինման համար։ Սակայն այդպես էլ չէր նշել, թե ինչ վիրահատության մասին էր խոսքը։ Նա վարակվել էր նաև կորոնավիրուսով և շատ ծանր էր տարել։ Գայանեն 10 օր շարունակ վերակենդանացման բաժանմունքում է եղել, ավելին անգամ կլինիկական մահ է տարել։ Նրա խոսքով ինքն ապրելու շանս չի ունեցել։ Ինչ փոխվեց վերածննդից հետո։ Ես հիմա դողում եմ իմ ամեն օրվա ու ամեն ժամի համար։ Ես հիմա շատ վախեր ունեմ, բայց կհաղթահարեմ, որովհետև եկել եմ սահմանաբաժանից ու լավ գիտեմ ապրելու արժեքը։